պատվաստվիր և կանխարգելիր։ COVID-19-ի բարդությունները։ Պատվաստման շնորհիվ նվազում են կորոնավիրուսային հիվանդության COVID-19 դեպքերը, բժշկին այցերը, ինչպես նաև հոսպիտալացման դեպքերը։ Պատվաստվելով դուք պաշտպանում եք ձեզ և ձեր շրջապատը։ Անկախ հանգամանքից հիվանդացել եք COVID-19-ով թե ոչ, միևնույն է, անհրաժեշտ է պատվաստվել։ Շարունակեք հետևել հակահամաճարակային կանոններին, կրեք դիմակ, պահպանեք սոցիալական հեռավորություն, հաճախակի լվացեք կամ ախտահանեք ձեռքերը։ Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարություն։